Ֆրանսերեն, 3-րդ դասարան, դաս 31. Ֆրանսերենում a, i, n տառակապակցությունները կարդում ենք n. Ըն պեն, հաց. Յուն մեն, ձերք. Ըն խեն, գնացք. Ըն պեն, հաց. Ըն խեն, գնացք. Յուն մեն, ձերք. Ըն ժարդեն, պարտես. Յուն մեն, ըն պեն, ըն խեն, ըն ժարդեն. Ըն պեն, ըն խեն, յուն մեն, ըն ժարդեն. Կոմանսոն, ինչպիսին են? Կոմանսոն լե դիսկ, ինչպիսին են սկավառակները? Լե դիսկ սոն ղոն. Սկավառակները կլոր են. Իլ սոն ղոն, նրանք կլոր են. Կոմանսոն լե բալ, ինչպիսին են գնդակները? Լե բալ սոն ղոն, գնդակները կլոր են. Էլ սոն ղոն, նրանք կլոր են. Կոմանսոն լե ռեգլը, ինչպիսին են կանոնները? Լե ռեգլը սոն լոնգ, կանոնները երկար են. Էլ սոն լոնգ, նրանք երկար են. Կոմանսոն լե լապեն, ինչպիսին են նապաստակները? Լե լապեն սոն պտի, նապաստակները փոքրիկ են. Իլ սոն պտի, նրանք փոքրիկ են. Լե թխեն դալեն, ալենի գնացքը. Պապա ապող տնտխեն էլեկտրիկ ալեն. Հայրիկը բերում է մի էլեկտրական գնացք ալենին. Ալենը դանսա շամբը, ալենը իր սենյակում է. Սյուղլետապի իլյա բոկու դժու է. Գորգի վրա կան շատ խաղալիքներ։ Մե ալեն ժու ավեք սոնտխեն, բայց ալենը խաղում է իր գնացքի հետ։ Իլ ղգյաղ լաժոլի պտիտ լոկոմոտիվ էլևագոն։ Նա նայում է գեղեցիկ փոքրիկ լոկոմոտիվին գնացքին և վագոններին։ Լա լոկոմոտիվ է ժոն էլևագոն սոն վեղ։ Լոկոմոտիվը գնացքը դեղին է, իսկ վագոնները կանաչ։ Լուտխեն էլոն, գնացքը երկար է, իլա սենք վագոն, այն ունի 5 վագոն։ Բոքու նշանակում է շատ։ Քի է ալեն, ով է ալենը, քի ապողտ ընդխեն, ով բերեց գնացք, ու է ալեն, որտեղ է ալենը, քֆ է ալեն, ինչ է անում ալենը, կոման է լուտխեն, ինչպիսին է գնացքը։ Շակ մատեն, լպտի ֆրանսուա, դոն դյուպեն, ասոն ուա։ Ամեն առավոտ փոքրիկ ֆրանսուան հաց է տալիս իր բադիկին։ Շակ մատեն, դան լու ժարդեն, տխուա ժոլի կոք սպխոմեն։ Լեն է ռուժ, է լոտխը է գրի։ Ըն կոք մանժ, են օտխը կոք գրի։ Լուտխուազեմ կոք են ուաղ, սելավեն դլիստուաղ։ Ամեն առավոտ պարտեզում 3 գեղեցիկ ակլորներ զբոսնում են։ Մեկը կարմիր է, մյուսը մոխրագույն, մեկը ուտում է, մյուսը կանչում, երրորդը սև է, իսկ սա պատմության վերջն է։ Վարժություն 1, կոմպլետ, լրացրեք։ Ժ դեսին սյուղն կաղտոն, ըն մուտո, ըն ուխսոն։ Ես նկարում եմ մի թղթի վրա գառնուկ և արջուկ։ Վարժություն 2, թխադույի, թարգմանիր։ Ալենը նայում է եղևնուն, եղևնին կանաչ է։ Ալեն ղգյաղթ օսապեն, լուսապեն է վեղ։ Վարժություն 3, թխուվ թխուամո ավեք ին։ Գտիր 3 բառ ինով։ Ժաղդեն, լապեն, սապեն, պարտեզ նապաստակ եղևնի։